Պարոն հարգելի մեղվապահներ, ես մեղուն շուտվանից չեմ նայել, բերքի լավ պակասություն կա, բերքը շատ ա քչացել, ինձ կա զրոյ ա օրական։ Մեջ էլ մեղվի քանակից էլ ա կախված, տեղ կա, որ դաժե մինուս ա եթում։ Որոշեցի նայեմ, ինչ համար, որտեւ բերքի պակասության դեպքում շատ ժամանակ մեղուն էլ վեճ են տալիս։ Ահա, էսի տնենք ստեղ, որ հետո տնեմ վրին, ամենավերջինի վրին։ Էս էլ նոր եմ դրել ռամկա, նավսյատյաս տնեմ կգործեն, լավ ա գործում են։ Մեղրեն բերել են, ուրեմն էսի աշխատում ա։ Նավսյատի մի երկու հատ նայա, նոր իջցնեն երթև։ Լինդին եմ դրել, որ հանգիստ լինի, նայելն էլ, լցելն էլ ուռած լցեմ, ոչ թե 10 ռամկա տնեմ, այլ լավ ա 9 ռամկա լինի, թող լիք լցեմ։ Չէ, բերել ա, կա 100 գրամ, 200 գրամ։ Նա դեսի վերջին ա։ Մեծ դրել իրեն ասում, տատիս լցեն, հեսա կնայենք։ Դիպացեմ մուրն տնեմ, ինչա, եթե միրը, ահա, էս թող կայնի, ստե ոնց ա վիճակն, ստեղ էլ նայենք։ Տիրվա էլ ուփշի։ Չէ, նորմալ ա, արդեն ոնց որ լցում են, բերում են, դե նորմալ ա, աշխատում են աղի։ Ինչ որ ա, ինչքան բնություն տվեց, մեր մոտ էս 15 օր անձրև ա ելել, վատը նետա, որ անձրևն էլ խանգարում ա մեղվի աշխատանքին, լրիվ լվաց է տարել ա, երեկ երկու օր ա տաք էլ են էլ, տաք են հարաբերական իմաստուն տաք, բայց քամով, քամով տաքն էլ էդի տաք չէ, շատ վատ տաք էր, 60 մետր ժամ, 70 մետր ժամ, մեկ-մեկ էլ նում էր։ Էս էլ վեր era որոշ լցեր ա, ասես որ պահեմ, երևա դե կիսատ ա լրիվ։ Կա ուրիշ փետակներ, որ փեճատեր են կեսեմ, որտեվ երեմ վերջ պակաս ա էլի նա չկա։ Մերուն կարուն են լավ ժամանակ որ խատուտիկ են կար, որ պիտի քաշած լինի էսքան փետակը մեղուն։ Նա բերել լցեր ա, կիսատ, լրիվ կիսատ են։ Սես տնի եր չկա, դու սառեր ա, մերուն մորոզ տարավ, մորոզ տանելց հետ էլ նորից տաքացավ, ծաղկավ, էդ էլ ստից բան ա։ Մի բան որ սկզբից չբերեց, չհավաքեց։ Ստե տնանք, սես ամենադատարկն ա, դրել եմ ներքև, որ գործելու վերևից լցելու իջնեն հիմա։ Ամեթի մեջ մի քիչ բերել լցրել են։ Դե մինչև աշուն կլցա։ Էսի քանի 7 ռամկանոց ա, 2 կիլո 300, 2 կիլո վրա շենք, 4 28, 30 ռամկա գրուբի։ 60 կիլո անում, թող 40 բերել է, լավ ա։ Էս էլ բացենք մի հատ բունը նայենք, ինձ հետաքրքրում ա միրն ինչ անում, որ հանկարծ մայրապտուկ չտնեմ, վեճ ա չտան, որտեղ մեղուն շատ-շատ ա մեջ։ Էսի մի հատ էսես, որ մոտ տեղավորենք, նոր դուց հետո սկսենք նայել։ Մեղուն շատ հանգիստ մեղու ա։ Մայրապտուկի հետ երևում ա, էդ չեն, էդ փոսիկներ ա սարքում են։ Հիմա թե միրն փախել չկա, կա, չեմ տեսել, ձու որ չկա լվր։ Նայենք, որ ձու չկա, կո չկա, տենանք ստա վերջին չլնում։ Եթե միրն տեղում լինի, կփակեմ, լավ միր ա, որ չփախնի։ Չէ, տեղում ա միրը, այս ա, այս ա միրը։ Մոտից ցույց տամ, որ երևի էտա կանաչ վրեն, Ես չեմ նեմ իրիում, թե չէ։ Երեք դվար երևա, ուրա, հեսա էլ է հեսա։ Լավ մայրա։ Հիմա մայրապտուկների քանակը նայենք։ Չէ, լրիվ ձվեր ա, շատ հանգիստ։ Լավ էլ աշխատում ա։ Դե ադին էլ կեր են տալ այսքան։ Մեղու ա լցած մեջ։ Շատ է զգուշանանք մեր տեղը ձեռ չտան հոր։ Դե որ լավ կերած խմած մերա, ինձ չի թողել էդի ձուկը տնի։ Կորձան էլ կպրթա էլ կավիրա էլ։ Մայրաթասակ էլ չկա, պտուկ էլ չկա։ Դե որ ձվից հանում ես, անտե ձվից հանած մերն ուրիշ ա։ Սա երկրորդ տարին անցած տարվա մեր ա։ Աշնան սեզոն աշխատել ու հիմա է աշխատում։ Հոյակապ մայր ա։ Ձված ա լրիվ։ Երևի մի մոմենտ բերք չկար, հիմա ծաղկափոշի են բերում։ Լավ պլուտնիկայնած ա, բայց ռամկիկ արդեն մանրից պիտի փոխվեն։ Ռամկիկ փոխելու համար ինչ եմ անում, Ժորժ ջան։ Սրանք բարձրացնում եմ վերև, տակը նույնիսկ դնում եմ, լրիվ շարում եմ նորը ռամկա։ Հետո աշնան բերան։ Մի փոքր կեր եմ տալիս, այսինքն դեղորայքը բուժման համար նախ բուժում եմ, մերն փակում եմ։ Մերն փակում եմ ինչի համար, որ ասենք, ձայթերը լրիվ դուրս են գալիս, էլ տիժ չկա, էդ ձև ասեմ։ Եթե տիժ չկա, ուրեմն նորմալ ա։ Մի հատ էլ բուժում եմ անում ծուխ տալով կամ կիսլատա եմ տնում, կամ շավելուի կիսլատա եմ բռզգանում, լրիվ թափում ա որակով։ Կիսլատա մուրավեյնի կիսլատա հետ եմ։ Լավ, այստեղ ձվեր ա, որտեղ պուստոյ ա, որտեղ էլ դուրս ա եկե, նա դուրս ա գալիս, կեսն էլ է, կեսն էլ կլինի։ Տակն մի անգամից շարում եմ ռամկիկ հենած, որ ուրիշ փեթակներից հանել եմ, լավ դեղին են կամ ես թազին եմ տնում։ Մերն գցում եմ ցածր, ստանք մնում ա վերև։ Լավ էլ ձված ա ռամկիկը։ Հերթով դուրս ա գալիս, ձվում ա, շատ լավ ա։ Հատյա չեմ էլ, հատյա որ բան չարա, ինչ պետք է անարենա։ Հերթով ձվում ա։ Ահա, էս որակի մեր ա, տղեկ ջան։ Սա երևի մերան քաշը բրդերած են կլորցրել են արդեն էլ իրաց տրյուկ չի անցել, դե բոռն էլ բոռնի ա, չի խանգարում։ Շատ առողջ մեղու ա, թևերի տնելուց ա երևում, որ պլոտնի տնում են մեջքի վրան, են որ տղամարդիկ ձեռ դնում են քամակին ծռում են, էդ ձև եթե ծռում ա մեղուն, պարտ, ուրեմն հիվանդ չդնում եք, ինչքան մեղու կա, որ կախում ա, մեղու պիտի այդքան էլ լինի մեջ, որ բերքի մասին մտածես, խոսաս։ Դե սա բոռի է։ Բոռի ա, չի կա աղրաղներ անը։ Նորմալ էլ թազա ռամկիկ են, ես չէ որ պրյամա սև ա, բայց էս տարի պիտի փոխվի։ Փոխելն էլ ձև կա, փոխեմ էլ մեղվապանների մեջ հիվանդություն կազմում է, եթե ռամկին սև չէ, ուրեմն ձմեռ չապրի։ Առնողներ կարող է լավ չառնեն, էլ դրանք նույն կարծիքին են։ Օրինակ այս ատենը մի հատ կեր չկա մեջ։ Դենամ լցեր աստի, չէ՞ ոչ մի կապլի։ Դե վերևն ա կեր եմ պահում։ Լցա ինչ անա, ես վրացնեմ թու ծաղկափոշին։ Երկու կողմը կա դեն աշխատում ա էլի։ Չէ, լավ ա վիճակ օպշի, ոչ մի բան էլ չարժե անել, ոչ էլ մեր կփակեմ։ Ուսի բերենք տնենք իրա տեղ։ Մի փոքր սպասենք մինչև մեղուներ տակից փախնեն։ Ահա։ Էս ինչի ցույց տվի Ժորջան, հիմնական տեսակ չէ, ոչ մի հատ ավելորդ կեր չկա ստեղ։ Ձեր մոտ որ 12 ռամկա է լինում, եթե հաշվարկով հաշվես, մեղուն հազիվ 8-9 ռամկա է, եթե պոլնի ծվա, կարում ծվա։ Ավելորդն արդեն մի քիչ կեր ա տրնում, մի քիչ կեր ա տրնում, հետո մնում ա 4-5 ռամկա ծվել տաք, սկսում ա մեղուն խեղճնալ։ Էն լավ վերջի ժամանակ չեք ունենում մեղու, հետո գարնան բանը սկսել են, բերքավաք սկսել են։ Ձեր մոտ ուշացնում չի համար, պիտի ծվա 12 ռամկա պարտադիր, որ լցվի, նոր տեց հետո մեղուն կլինի իրեն։ Իմ մոտ որ լրիվ 9 ռամկա ծվում ա, դե ասենք կողեր պարզա կեր կլինի գարնան պիրան, այսինքն բերքավաճի սեզոնին, բերքն լրիվ լա կերն մի քիչ չի վերանում։ Մեղր մնում ա։ Ես միջալոց մեղր եմ թողում։ Դու այդ երասում եմ էդի 2 կիլո, 3 կիլո բուժիչ կերերի համար, հա։ Արդեն մեղու էր շուտ ա լցուն տեղ չունենում, գարնան, ասենք, ցուրտ ռայոններում ավելի լավ ա քիչ պահել, 7 ռամկանոց պահել։ Հիմա, ասենք, 12 ռամկանոց մինչև ծվապրծնի հասնում ամառվա կես, որտեղ բերքի ժամանակ բերում ա մի ամիս պիտի զարգանա, այդ մի ամիսն ուշ են գնում, արդեն էլի բերք չկա, էլի չի ծվում։ Իսկ էս էս կարճ ժամանակում ծվում ա, պոլնի լցված ա, բերք ա բերում, ձու ա դրած, անում ա վերև։ Անում ա վերև, էս անգամ անդադ էդ ցիկլն կրկնվում ա։ Մի ռամից էլ լավ ձու ա տրում, մերն էլ հանգիստ, տեսակ չէ, մի հատ մայրապտուկ չկար համարյա։ Ինչով ա լավ, որ մեղուն պալնացենի տիրապետում ա իրա փետակին։ Բայց որ մեղուն շատ ելնում, կեր չի ելնում, կերն անում ա վերև, գլխի վերևն ա, էլի հանգիստ անցնում, բայց որ կերն կողքերն ա, ինքն էլ չի ելե վերև։ Արդեն գցում բռնում ա, լինեն վերև ցուրտ ա, պրիտոմ քանակ չկա, մեղր կողեր ունի, ապահով ա։ Սանգամ էլ ասում կերն քիչ ա, պիտի բեչ ա տա։ Հետո գարնան կար որ գարնան բերքը որ դու չի վերցում ամռվա, հիմա գարնան բերք ես կորցրել եմ 50-60 կիլո, որտեղ ցուրտ տարեր ա։ Հիմա ասենք ինչ բերեն, բերեն, խոյ, գարնան բերք չեն բերեն, կամ գարնան մեղր ուրիշ մեղր ա։ Գարնան մեղր, խատուտիկի մեղր ամենաբուժիչ մեղրն ա։ Դե նես չէ որ ասենք շատ էլ լիպա են ասում, ինչ է, դա այդտեղ երունդա է։ Դու ուսումնասիրեք բույսերի դեղագործական նշանակությունը։ Նոր տեղից որոշեք, որ մեղրն ա լավ, որն ա վատ։ Դնենք, էս թռցնենք։ Ահա։ Всё։ Իրա տեղն ա, տնենք, ինենք շատ լավ ա։ Դա աշխատում են։ Ավել ինչ կլավ բերելու են, չլավ չեն բերե։ Լարը վերնարկն, որտեղ այնտեղ մեղրի տեղ չկա, մեղրը ստեղ ա կուտակում գլխի վերև։ Ինձ թվում մինչև աշուն կլցեն լավ։ Հետո որ չլցել, տակ ջան չեմ անում, ես удалить էլ դոկտորի։ Յա։ Ու էդի վրա կորցրինք հապեր։ Այս յանադրե։ Հա։ Էս ասենք կտնեմ այս մաս, եթե լիք չլինի, էս երկրորդ փետատի վրեն։ Դե այս վրազ իրանք քանդում տանում են։ Տանում են լրի փեչատում են, մաքրում են, էլ չեն որ յոթ անգամ ստից քաշեցի։ Էս շատ տնելու լավն է նա, որ աշխատելու տեղ ունի։ Ահա, նորմալ է։ Աշխատում է, երբ պետք է տնեմ եմ ստե մեջ 4 օրվա մեջ լրի բերում ստե փեչատում։ Անում եմ մեջից։ Այդքանով պրծնում ենք։ Հա մեղվին հանգիստ, հա մնձի հանգիստ։ Մեջ հատան էլ տեն մեկ որ մի հատ մայրապտուկ չկար։ Կերել չկա, էս 15 օր անձրև այլ է, էսա 3 օր քամի էր, այսօր էլ ա քամի։ Բայց հանգիստ քամի է, ես չէ երեկ մյուս օր ծառեր պոկում էր տեղից։ Էսքան տղեկ ջան։ Հետո մի բան էլ ասեմ, որտեվ ժամանակի առումով որ մեր սայթում կլաս-մլաս դրողներ կամ բան գրողներ քիչ կա։ Բանը, Facebook-ը միշտ ժամանակ տալու համար դրան նայում էլի պրոցենտների, միշտ կարմիր զոնա է գցում, որ քիչ ժամանակ տանձի։ Դա համար ես նորից կօգտվեմ իմ YouTube-ի կանալից, այնտեղ ես դրել եմ ակտուալնու բանով, էդ կոդն գրած ա YouTube-ի, հենց մտնում եք լրիվ, ես վիդեոներ կգցեմ ընդ մեծ վիդեոներ։ Հա, ես կարամ մտեք գրեմ, որ վիդեո գցած ա, ավելի ճիշտ Վերմոնտ չգաք, կմտնեք կնայեք, իսկ ստե հետո հազար բան է գրում, մեկը մի բան ա դնում, մեկը մի բան ա դնում, այդ լրիվ տրազներ նայում եք, ընդունողներն են շնորհավորում, որ ընդունվել են, չնայած ես վերջում մի 10 հոգի ընդունող կար, ես նայի մեղու չունեմ, ոչ մի բան չկա, պրոստո կաստրուլ ծախող են կամ այդ սվիտեր ծախողը դրա համար ու դալի տարի, չընդունեցի մի հատ խումբ, որ ավեն պակաս չկրեն, հետաքրքիր չէ, որ մեղվապահին բերում են մայկա են առաջարկում, ասենք ինձ իջեցի էզի։ Դա համար իսկ YouTube-ում կլի մինակ էս իմ ռոլիկներն պատրիատ, որ մեկ ուզում եք կնայեք, հեշտ ա գտնել։ Facebook-ում դժվար ա։ Մի հատ գտնում ես, չգիտես տակն ինչ կա, իսկ էնի վերնագրերով, նկարով լրիվ մի ցանկի վրա դրած ա։ Թերթ ես, էս մի հատ վերևն ես Երևանից, էն YouTube-ի կինոների նման, որն ուզում ես, էդի գտնում նայում ես։ Բացում ես, լրիվ բացվի կնայա։ Հենց էւ տղեկ ջան։ Հենց էս էլ հաջողություն, ես տենամ էլ որն կնայեմ, հետաքրքիր բանի կնկարեմ, արդեն դու էլ կարակ կերեք հարցես էս բան ենք ուզում նայենք, որտեվ հեսա մի 10-15 օր հետո արդեն նախապատրաստում ենք աշնան, կարելի է տենց ասել, ձմեռվան։ Մտածում ենք ինչ անենք, որ մեղուն լավ զարգանա, գարնան համար։ Էս տարի կսկսենք այտենց մոտավորապես իրարից հարց ու պատասխանով, խորհուրդներով, բանով, որ լավ է թակ ձմեռանոց, համա գարուն լավ մեղու դուրս գա, ջահել մեղու, ասենք օգտագործված մեղու չլինի, ասենք ձմեռվա սիրոպ մշակուկ, որ հազիվ հասել ա գարուն, 2 ռամկից 10 ռամկա զարգացնել է 3 ամիսա պետք։ Իսկ 8 ռամկից 10 ռամկա, էդի մի անգամ բուժիչ կեր տնեք, գարնան բերան տաք լինի, թռնք տեղում 10 ռամկա ա, 12 ռամկա ա, կարա բերք բերա։ 10-12-ն էլ լավ ա, պրոստո Հայաստանում մի քիչ ինչա բան էլի, մեր ժողովրդի հետ կեր տալն։ Ես մեղ չեմ տրում կեր տալն։ Բա մեղ էլ բերեք 40 կիլո, ին էլ ֆինանսի կարիք ունի, ոչ չանի, սիրոպ տա։ Սիրոպ տալու ժամանակն է դու խախտում, դրա համար էլ մեղուն դժվարությամբ է լինում։ Ստե մարդիկ 1000 հատով ունեն մեղու։ Իրանք էլ են սիրոպով պահում։ Էդ ես եմ, որ ասում ա, քիչ ա, ոչ կարամ կարգին ծախեմ, ոչ էլ ասենք, օգուտն ա շատ ելնելու, դրա համար չեմ, մեղր թողում եմ մեջ։ Իսկ ձեր մոտ այդ մեղր որ չթողեք մեջ անեք, դրան մի փոքր աշնան բերան աշխատել ա պետք օգոստոսից, բանի, հուլիսի 5-ից, 10-ից, որ ունենաս լա օգոստոսի մեջ լավ մեղու, արդեն էլ մշակելու բան չունենա, կերն տված ելնես, ոչ թե կերն պահես սեպտեմբերին տաս։ Բայց սեպտեմբերին մեղուն թռնի կա, մի անգամ նստի ձմեռանոց։ Մեր փակում ես մինչև ցրտել են։ Հետո այդ ցրտելուց, ժամանակ ծածկելու ձև ենք իրար հետ խորհրդակցենք, որին ոնց ա։ Ես իմ ձևն կասեմ, ով ուզում ա թո փորձա, ով ուզում ա թո այդ ձևով անա մի փետակն, որ ուվերեն ելն էլի չասա փչացրի կամ կասկածա վախենա չանա։ Էտենց կամաց-կամաց է, մեն ինչն էլ միանգամից չելնում, փորձելու։ Առանց փորձելու ոչ մի բան չկա։ Ես էլ հեսա 10 տարի ա, 12, 13 պահում եմ մեղուն, ամեն տարի մի բան փորձելով, փորձելով, էդի ասել եմ նրան, որ 8 ռամկանոցն ամենալավ, էն 8 ռամկանոց արդեն լրիվ արդեն փեչատել ա, բայց ինն լը չի, ինչի համար, որտեվ մի ռամկա ավել կեր ա տալում, բերող մեղվի քանակն շատ ա։ Այդ մոմենտին էլ շուտ էլ ես վերին, 10 օր շուտ ա սկսել բերել քաստեսի։ Էնի բերիրա կերն դզերա փեչատերա, երկու իրակ հրեատ, բայց լրիվ չէ կիսատ։ Իսկ սրա վրա փեչատած տեղ չկա կիրերա։ Դե մեկ մեղուն շատ ա, բերքն չերիք է կիրերա։ Դրա համար էլ մեղվի քանակն էլ պիտի դու հաշվի առնեք, ինչքան, ինչ 16 ռամկա մի մորով պահես։ Բա 2 հատ 8 ռամկանոց։ Բա գիտես, որ 8 ռամկեն մի ամիս շուտ կսկսա կործանել, մի ամիս հեզի բեր շուտ կբերա, մի ամիս վարչվա կեր, որ բերին մկայս 50 կիլո կանի, էլի էսքան բերք կար։ Այդ իմ դու հաշվի առնեք, որ մեկը նոքուտ, փորձեք։ Մի հատ 8 ռամկանոց դրեք, մի հատ 10, 10 մաքսիմում, 12, 14 Հայաստանի ռայոնների համար էդի շատ դժվար ա։ Իսկ որ Արարատյան դաշտ եք տանում, բերում եք, էլ ագին ծախս ա։ Որ ծախում ես, այդ հաշվում ես, օգուտ վնաս են, գալիս ա նույն 9 ռամկի օգուտն ա կայնում։ Տանջանքն էլ ավել տնից կտրված փորձանք, ավարիա։ Իսկ այն որ 500 մեղ ունի, տելեշտեք ունի, բան, պարզ են դրա համար 20 դրամ կանացն է ծառատան, որտեւ իր ուզած ժամին տանում, իր ուզած դաշտի վրան կայնը ցնում է, որտեւ լրիվ իրանա։ Այսքան տղաք ջան, надо գցից դուրս չեք ելում, կաշխատեմ օգտակար լինեմ, ինչքան հնարավոր է, մենակ դու հարցեր կրեք, ինչն է հետաքրքրում ձեզ։ Դե հաջողություն, ես հաջորդ տենամ լավ կլինի կնկարեմ, լավ օրն է, եթե բացի, քամի ա մի քիչ։